Վերջին 10 տարվա ընթացքում երկրորդ դեպքն է, որ հոկտեմբերին սեպտեմբերի համեմատությամբ հանրապետությունում արձանագրվել է բարենային ապրանքների 0.4%-ով գնանկում։ ԱՎՑ գների վիճակագրության և միջազգային համադրումների բաժնի պետ Գուրգեն Մարտիրոսյանի խոսքով, սակայն առաջիկայում իրավիճակը կտրուկ փոխվելու է։ Ինչ թեկոս սեզոնացիան պայմանավորված գյուղատնտեսական մթերքների գները էականորեն աճին ունենալու։ Եվ արդեն սկսվել է, դա նկատվել է մեր վերջին դիտարկումը, դա ցույց է տալիս, որ արդեն վերջին նույնիսկ երկու տասնորյակների դիտարկումներ, հոկտեմբերի 20-ի և նոյեմբերի 1-ի դրությամբ, որ էական գնաճեր են սպասում։